lecieć. Marduk, i też inkowa. Teraz mam zakaz. Inka gocha. Jest gorczem. Gorczyz? Pomóż mama z drama pana Katara. Arman Ali Ginang, ha? Spasi. Ima ile kiele smer de protinche su zumanes. Kończ gort. Ha, jest gitem. Ile kiele smer noris gogu zumanes. Arman Ali Ginang, ha? Toch. Ha, che su zumanes. Che. Incha ama che cira ratizet. Arman, եթե ինքը գողա, ինչի իր ուզում իրան օգնել։ Չգիտեմ, մար մի բան մեղքս է հատ։ Էդ ոնց ա գողացել։ Արի, ես ճանապարհին կպատմեմ։ Երեխեք, մտ լավ առաջարկ ունեմ, արեք դացից փախտենք, հը։ Հա, բա ոնց գեր ջան, ես սա։ Մոռացել էի ասել, հա։ Լուսոյի մոտ դեպս բաներ մի խոսա, էլի։ Էդ ինչի արտա։ Պետք է նույնն ա, որ գաշնիկի մոտ մի 50 ասել դրամի խախտում անես, ու ինքը քո վրա չգրի։ Էղա, Մարտակ ջան, շատ ապ։ Չէ, չէ, Լուս ջան, կատակի անում, այ ցավը բանեմ, այդը։ Ուֆ, եկավ է։ Արի ելի 40 րոպե դասի նստի։ Ինչքան եք սիրում ժամանակը պատմել շատախոսության վրա։ Բարև ձեզ, նստեք։ Նույն այսպես։ Բացում եք թեթրերը։ Ուշադրություն ինձ եք լսում։ Ապե, եսի գաստված եք իլար, այսան այսքան է խոսակ։ Ապե, ես քնում եմ, երբ որ դասը պրսնի, հինձի կզարդնասնի սեղավ։ Լավ էլի, դու քնես, ես էլ նստամ լսա։ Դու չգիտեմ ինչ կանես, բայց ես քնում եմ, ապե, քունս տանում ա։ Իրացիոնալ հավասարումներ։ Ով կարող է դալ սահմանում է։ Իհարկե, ես այդպես էլ գիտեի։ Ուրեմն այսպես, իրացիոնալ հավասարումներ են կոչվում այն հավասարումները, որոնց մեջ փոփոխականը գտնվում է արմատանշանի տակ։ Ինչև հավասարման լուսմանը անցնելը, ուզում հիշենք, թե ինչ բան է արմատը, դե լսում եմ ձեզ, ինչ կա տղա, ինչու ես ծիծաղում? Ես? Հա, ու? Եմպես պանսեց, որ եղազարի եմ։ Չեմ ուզում լսել հիմարություններ, լսում եմ կեզ, ինչ բան է արմատը? Արմատը անձրևի տակ մտնելու համար։ Եղավ, լսի, երիտասարդ։ Հովո է անունս։ Հով Հանես, ինչ կարելի է սպասել մի մարդուց, ով իր անունը լրիվ չի կարողանում արտասանել։ Ուրեմն այսպես, եթե վաղը դու չպատասխանես ջրի պես այն ամենը, ինչ այստեղ կգրվի, գնահատական չես ստանա։ Հա, բե։ Այդ ինչ արտահայտություն է, հա, բե։ Թարգմանեք, խնդրում եմ։ Այսինքն, չես կարող չնշանակես։ Դա դեռ կտեսնենք, Հով Հանես։ Ես Շեգոյան ենք ստեմ։ Հա, շատ ուրախ կլինեմ, շատ ուրախ կլինեմ դրա համար։ Դա, պատասխանեք, ով է պատասխանելու։ Արոն Շեգոյան, ինչ ես ասելու։ Լիսեմ, որ լեզվին կուդար։ Դու աշկիս ուզում ես դպրոցից քեզ ռադան են։
Չեգո յանը ծանուց է։ Դրա համար էլ ասը մամայի պապային կբաղել ես։ Բեռնակ ես։ Ես լիզան չլինեմ, թե արմանից այդ տունը չպոքեմ։ Լամպերի։ Սոֆա, Զավեն Գրիգորիչի շտապը ինձ մոտ կանչիր։ Զավեն Գրիգորիչ, ձեր դասաժամեր շատացել են, հա՞։ Հա, դիկի չեք անենքան է շատացել, որ այդ քիտոս կողելու ժամանակ չունեմ։ Իսկ այդ ինչպես է ստացվում, Զավեն Գրիգորիչ, որ երբ ես պատուհանից նայում եմ, դուք դպրոցի բակում կանգնած ծխում եք։ Դիկի չեք անենք մի անգամ այն դասամիջոցին յաղնի խոսք։ Այս ժամվա ընթացքում արդեն 4 գլանակ եք ծխել։ Գնալեք դիկի չեք անեն 4 ինչ են ծխել։ Սիգարետ, Զավեն Գրիգորիչ։ Ախ, սիգարետ, վայ, դիկի շեկան, ցավը տանեմ, ախր, այդ դրանք այնպես անհասկացող է, միջև դրանց բարեմ բացատրում, միջև ես ներվերս հանում եմ, սա հասկացնում եմ, ինչ 4-10 տուփեր կծխես։ Զավեն Գրիգորիչ, ինձ ես թվում է, որ դիկի Շեկոյանը չգիտի, թե որ դասարանում ինչ է կատարվում, որ ուսուցիչը ինչով է զբաղված դասի ժամանակ, դուք չարաչար սխալվում եք, իմ դպրոցն է, եւ այն ինչ կատարում է իմ դպրոցում, ես քաջատեղի եկել։ Իհարկե, դեքի շուկան ցավը տանեմ, բայց կարող եք որ չեմ անում, ինչքան եմ հետները պարապում, էլ վազոցի, էլ բռնովոցի, էլ գնդակ, էլ ստեղ, նայում եմ, որ անգամ չեն գնում ձեռը ոչ կոտրել, աշխատում եմ, չէ՞։ Զավեն Գրիգորիչ, ես ես վերջին անգամ եմ զգուշացնում, եթե ես մի անգամ էլ տեսնեմ ձեզ դպրոցի բակում կանգնած, նույնիսկ դասամիջոցին, դուք լուրջ խնդիրներ կունենաք։ Եվ դիկի շեկան։ Հիմա կարող եք գնալ։ Հա, ես ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ մտածեցի, կարելի է, չէ, դասերից հետո ինչ-որ խմբակ բացել, որ երեխաները կարողանան զբաղվել։ Հա, դիկի շեկան, եկեք նարդիի խմբակ բացենք, այնպես լավ է, նարդի սաղին սովորացնեմ, դեզեք սովորացնեմ, դիկի շեկան։ Զավեն Գրիգորիչ, ես նկատի ունեի ֆուտբոլի և բասկետբոլի խմբակ։ Լավ է, դիկի շեկան, բայց մենք պետք է ցավը տանեմ, էլի պիտի վազեն են գնեն ձեր որ կոտրեն, ախր այդ նարդի շատ անշար խաղա, տորջար, դուշեր, դուբարա։ Լավ, վերջացեք, ես կհրավիրեմ մասնագետներ և ֆուտբոլի խմբակի համար և բասկետբոլի, իսկ եթե դուք շարունակեք այսպես աշխատել, նրանք ձեզ էլ կփոխարինեն։ Իքս քարակուսի հանած 5 հավասար է 2-ի, բնականաբար սա արմատի տակ։ Սրան հաջորդում է հետևյալ քայլը. Իքս քարակուսի հանած 5 հավասար է 4։ Ով կասի թե ինչ է սրան հաջորդում։ Իհարկե դուք ոտերից պետք է իմանաք։ Չնայած այս ամենը պետք է իմանաք 8-րդ դասարանում։ Ոչինչ, ես հանգիստ եմ, դրվես խնայում եմ, շարունակում ենք, X քառակուսի հավասար է 9-ը, այնուհետև, այս քայլը հաջորդում, այնուհետև, X-ը հավասար է պլյուս, մինուս, 3, բնականաբար, պատասխան, X-ը հավասար է պլյուս, մինուս, 3, շատ պարզ,
ես քննակարդեմ այդ դասամիցը։ Ես ես չգիտեմ ոնց վարեմ։ Սա դպրոց է, սա ամեն ինչ է բացի դպրոցից։ Ջան, ես քանի օր ասում ես կգամ, կգամ ու չես գալիս։ Չէ, այսօր անպայման կգամ։ Ալի ջան, նենց անհանգիստ եմ քո համար։ Ինչ ասել ես մտքիցս դուրս չի գալիս։ Չեմ ուզում սենց հեռախոսով ասեմ, բայց հետդ ուզում եմ խոսեմ։ Դե գործից հետո արի։ Հա, բայց դու էլ ինձ հասկացի, վազում եմ տուն երեխեք ամբողջ օրը մենակ են անհանգիստ եմ։ Հա, Ալի ջան, հետո ինչ, մեծ երեխեք են, կազմակերպված, ոչինչ չի փոխվի, եթե մի ժամ ուշանաս։ Լավ, ես անպայման կգամ, դու ուրիշ պլաններ չունես, չէ՞։ Չէ, ու էլ չսկսես։ Լավ, դե առայժմ։ Առայժմ։